Երևանում հունիսի 18-ից մինչև ամսվա վերջ ստիմվածքն բիանթամները գրավեցին ՊՊՑ գունդը։ Կողմ եք այն մոտեցմանը, որ նրանք ահաբեկիչներ են։ Իհարկե ոչ։ Չէ։ Ոչ։ Ոչ։ Ես ընդհանրապես ոչ խառնվել եմ, ոչ էլ ուզում եմ որևէ բան իմանամ կամ ասեմ այդ հարցով։ Ահաբեկիչներ էին։ Չէ։ ՊՊՑ գնդի գրավումից հետո ոստիկանները մի քանի անգամ հատուկ միջոցներ կիրառեցին ցուցարարների նկատմամբ։ Արդյոք այդ միջոցների կիրառման կարիքը կար։ Չեմ կարծում։ Չեմ կարող ասել, իրանք իրանց աշխատանքն են անում, հնարավորա որ կար։ Ոչ։ Ոչ։ Չեմ կարող ասել։ Այո, կարիքի կար։ Կարման կարիքը կար թե ոչ։ Չկար։ Վերջին օրերին իրավապահ համակարգում եղան պաշտոնակություններ։ Ըստ ձեզ այդ ազատումները կբարեփոխեն համակարգը։ Բնականաբար ոչ, միջև իշխանությունը չփոխվի։ Չեմ հավատում։ Չէ։ Ինձ թվում է ոչ։ Չեմ կարասում, երևի չէ։ Բոլորովին։ Շնորհակալություն։